Սարգսյան, դուք դիրքային կորուստների մասին չխոսեցիք, դանշելով, որ կարող է հանձնաժողովի համար խնդրահարույց լինել, այդուհանդերձ առանց թվեր նշելու կխնդրեի ասեիք 2016-ից 18 թվականների ընթացքում արդյոք կորցրած դիրքերից որևէ հետ վերադարձ կամ որևէ հաջողություն այս մասով ունեցել եք, և նաև կուզեմ անդրադառնալ այն թեզին, թե ինչքանով է իրատեսական, երբ նշում եմ, որ ապրիլյան պատերազմը սկսեց, որովհետև մեր զինված ուժերը գտնվում էին ոչ պատշաճ վիճակում։ Շնորհակալ եմ։ Ներողություն, իսկ դուք որտեղից գիտեք, որ մեր զինված ուժերը չէին գտնվում պատշաճ վիճակում։ Այդպիսի բան երբեք չի եղել։ Մեր զինված ուժերը մշտապես շատ արդյունավետ կերպով զբաղվում էին մարտական պատրաստվածությամբ։ Մեր զինված ուժերը պարբերաբար անցկացնում էին զորավարժություններ։ Ես, որպես Գերագույն գլխավոր հրամանատար, տարին մի քանի անգամ լինում էի տարբեր զորամասերում, լինում էի պաշտպանության նախարարությունում, բացի դրանից, ինչպես հիշում եք, ամեն աշնան ես այցելում էի պաշտպանության բանակ Արցախ, հենց այդ նպատակով ծանոթանալու խնդիրներին, պրոբլեմներին և զորքերի վիճակին։ Բա եթե մենք պատրաստ չլինեինք, մենք ինչպես կհաղթեինք։ Մենք հաղթել ենք, չէ։ Մենք այդ պատերազմում վիժեցրել ենք, չէ, ադրբեջանցների ծրագրերը։ Մենք հաղթել ենք նաև դիվանագիտական ճակատում, չէ։ Այսինքն ձեր կարծիքով ադրբեջանցները մեզ խղճացել են, թե իրանք միտումնավոր այդպես են արել, որպեսզի մենք ականատեսը լինեինք Ալիևի այդ հայտարարությանը, որի մասին ես ասեցի 16 թվականի հոկտեմբերին։ Այդ ես չեմ ասել, չէ, ուրիշի չի ասել, ասել Ադրբեջանի ղեկավարը, ասել ինձ հետ բանակցողը։ Ախր դրանից ավելի մեծ փաստարկ ես ինչպես բերեմ, էլ ինչ ասեմ, որ հավատակ, որ իմ համոզմունքը շատ հստակ է, և ոչ միայն իմ համոզմունքը,